ուղղության մենք մայիսին ակնկալում ենք որևէ փաստաթղթի ստորագրում եւ ամիության հետ։ Հիմա հասկանաք, նախապես մենք ինչ ենք ստորագրելու, ինչ է տալու այդ փաստաթուղթը մեզ։ Հստակ կարելի է ինչ-որ նախնական պատկերացում կազմել։ Մայիսին որևէ փաստաթուղթի վրա ամիության հետ չի ստորագրվելու, մայիսին տեղի ունենալու Ռիգայի արևելյան գործակերության գաղթան ժողովը, որևէ փաստաթուղթ ստորագրելու համար նախ պետք է եվրոպական Եվրահանձնաժողովը մանդատ տա բանակցություններ սկսելու համար, որին նոր կարող է հետևել հնարավոր փաստաթուղթը, մենք ընդամենը Ռիգայի գաղթաժողովում կարձանագրենք երևի այն հիմնական մեսիջները, այն հիմնական օրակարգը, որը հիմք կհանդիսանա ապագա փաստաթղթի համար։ Մինչ Ռիգյան գաղթաժողով բավականաչափ աշխատանքի արդեն կատարվել, բանակցությունների բավականին լուրջ փուլ է անցել, և կարծես թե մեր այն նաև այսօրվա քննարկումը ուրվագծեց այն հիմնական օրակարգը, որը կարող է հիմք հանդիսանալ ապագա փաստաթղթի համար։ Զուտ տեխնիկական առումով հնարավոր չէ, որ Ռիգայում մենք ունենանք փաստաթուղթ ժամանակի առումով, բայց կարծում եմ Ռիգայում մենք կունենանք հռչակագիր, թե ինչ օրակարգ կունենա առաջիկա Հայաստան Եվրամիություն իրավական փաստաթուղթը։ Այս լսումները հենց հրավիրված էին դրա համար, Եվ դա շատ բնական էր, ես ձախողված կհամարեի այն լսումը, որտեղ բոլորը բոլորի հետ համաձայն լինեին, որտեղ բոլորը ասեին, որ որևէ խնդիր չկա, մենք շատ բաց քննարկում ունեցանք, որտեղ է Հայաստանի մեղավորությունը եղել եւ այսօր կա, որտեղ է իր թերացումները, նաեւ լրջագույն թերացումները ունեցել Եվրոպական միությունը, ինչը ընդունեց նաեւ դեսպան Հրիստեյան, եւ ահա այսպիսի բաց քննարկումներն են բերում կարծիքների բախումներն են բերում ճշմարտության եւ ճիշտ ճանապարհի գիտակցման, եւ մենք պայմանավորվեցինք Ռիգայից հետո եւս մեկ քննարկում կլինի լսման ձեւով, թե հանձնաժողովի նիստի ձեւով հրավիրել, հասկանալու համար արդեն գնահատելու ձևավորելու այն օրակարգը քաղաքական եւ բնականաբար տնտեսական կոմպոնենտով, որովհետեւ հասկանալի է, որ ապակա փաստաթուղթը բացի քաղաքական օրակարգից իր մեջ անպայմանորեն պիտի ներառի նաեւ տնտեսական կոմպոնենտ, այլապես չի կարող, այլ կերպ չի կարող լինել, որովհետեւ Հայաստանի ապրանքաշրջանառության կեսը Եվրոպական միության հետ է։ Մենք իհարկե հասկանում ենք, որ դա չի լինելու խորը եւ ազատ համապարփակ առևտրի համաձայնագիր իր ողջ ծավալով, որովհետեւ մենք այլ տնտեսական ինտեգրացիոն, այսպես ասած, դաշտում ենք, բայց որ որոշակի տնտեսական կոմպոնենտներ, տնտեսական դրույթներ անպայմանորեն ապագա փաստաթղթում կլինեն, ես դրանում վստահ եմ, եւ ահա այսպիսի քննարկումները նաեւ ներգրավելով քաղաքացական հասարակության եւ փորձագիտական սեկտորի ներկայացուցիչներին, ձևավորում են այն մթնոլորտը, այն շրջապատը, այն օրակարգի հնարավոր հարցերը, որը կարծում եմ Եվրամիության մեր ներկայացուցիչները կփոխանցեն իրենց վերադաս մարմիններին, որոնք տալու են բանակցային մանդատ ձևավորելու ապագա Հայաստան-Եվրոպական միություն իրավական փաստաթուղթ։ Հասկանալի է, Տիկին Զորաբյան, ձեր կարծիքով Հայաստան-Եվրամիություն հարաբերություններում մենք որտեղ ենք թերացել, Եվրամիությունը որտեղ։ Գիտեք, ես համաձայն եմ մեր գործընկերների հետ, որ այստեղ նաև Թևանի հետ Պողոսյան, որ Եվրոպական միությունը չկարողացավ այդպես էլ այս տարիների ընթացքում ճիշտ ներկայացնել շահառուին, տվյալ դեպքում Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, թե յուրաքանչյուր ընտանիք, յուրաքանչյուր քաղաքացի ինչ է շահելու ինքը անձնապես, իր ընտանիքը անձնապես Եվրոպական միության հետ առավել խորը ինտեգրումից, եւ համաձայն եմ, որ այն լրջագույն ռեսուրսները, որ ծախսվել է Եվրոպական միության կողմից, նաեւ տարբեր հասարակական կազմակերպությունների, եւ ինչու՞ չէ, նաեւ բյուջետային ֆինանսավորման միշտ չէ, որ եղել են արդյունավետ, եւ մոնիտորինգը, որ կատարվում է, որքանով է արդյունավետ ծախսվել այդ ռեսուրսները, այդ մոնիտորինգները միշտ չէ, որ եղել են արդար, միշտ չէ, որ եղել են անաչար։ Ինչ վերաբերում է Հայաստանի կողմից թերացումներին, ապա մենք պիտի կարողանայինք ճիշտ ի սկզբանե ճիշտ բալանսավորված տանել մեր հարաբերությունները Եվրոպական միության հետ, հաշվի առնելով Ռուսաստան հետ ունեցած մեր ռազմավարական դաշնակցային հարաբերությունները։ Բայց ես շատ, ինչպես իմ խոսքում նշեցի, շատ կարևորում եմ, որ ներկայիս հանձնակատարը
ի տարբերություն հանը, ներկայիս հանձնակատար հանը, ի տարբերություն նախորդ հանձնակատարի, որը բավականաչափ սուր եւ կոշտ էր դնում, խնդիր ասելով, որ որևէ համատեղելիություն եւ համադրություն հնարավոր չէ երկու ռեժիմների միջեւ, նոր հանձնակատարը առավել ճկուն քաղաքականության կողմնակից է եւ կարծում եմ այս ճկուն քաղաքականությունից մեծապես կշահի թե Հայաստանը, թե Եվրոպական միությունը, որովհետեւ որքան Հայաստանին է անհրաժեշտ Եվրոպական միության ունենալ որպես գործընկեր, վստահ եղեք, նույնքան Եվրոպական միությունն է շահագրգիր չկորցնել Հայաստանը, որպես իր համար շատ կարևոր գործընկեր։ Եվ վերջին հարցը, զեկույցում ես թրուցիկ ինչքան որ նայեցի, խոսում էր նաև մամուլի եւ խոսքի ազատության մասին եւ նշում, որ լուրջ գրանցում չի արձանագրվել, բայց հետաքրքիր է, օրինակ նույն Եվրամիության երկրներից մեկը Լատվիան, որի որտեղ ներկայացուցիչներից մեկը քաղաքագետ, խոսել էր հայոց ցեղասպանության ճանաչման մասին, սկսել են քաղաքական հետապնդումներ։ Այսքանից հետո Եվրոպան իրավունք ունի մեզ պարտադրելու մամուլի եւ խոսքի ազատության բնագավառում գրանցում արձանագրելու համար։ Այն, որ Հայաստանում խոսքի մամուլի ազատության հետ կապված խնդիրներ կան, դա միանշանակ է, բայց որ լրջագույն խնդիրներ կան նաեւ Եվրոպայի խորհրդի եւ Եվրամիության անդամ երկրներում, ես դա ասում եմ ես որպես Եվրոպայի խորհրդի հայաստանյան պատվիրակության անդամ, այո, այդ երկրներում, որոնք Եվրամիության անդամ են եւ իրենց գնահատմամբ ժողովրդավարության շատ ավելի լուրջ ավանդույթներ ունեն, քան Հայաստանը, ինչի հետ իդեպես համաձայն չեմ, այդ երկրներում կրկնում եմ, մամուլի ազատության, խոսքի հետ ազատության հետ կապված բազմաթիվ խնդիրներ կան։